Պատերազմի առաջին 5 օրերին եղբորիցս լուր չունեինք։ Խոսել էինք մինչև պատերազմի սկիզբը։ 5 օր լուռ սպասել ենք զանգի։ Հինգերորդ օրը, երբ վաղ առավոտյան աշխատանքից շատ կարճ ժամանակով գնացել էի տուն, մայրս երկու զանգ ստացավ։ Երկու անծանոթ մարդիկ պնդում էին, որ խոսել են եղբորս հետ։ Փոխանցեցին հեռախոսահամարներ ու ասացին, որ եղբայրս սպասում է մեր զանգին։ Մայրս շփոթված էր, իսկ ձեռքին թուղթն էր, որի վրա կար երկու հեռախոսահամար։ Շատ լավ հասկանալով, թե ինչ է կատարվում, այդուամենայնիվ մի պահ երկմտեցի։ Այդ թուղթը հույս տվեց մորս, որը 5 օրվա ընթացքում դարձել էր կես մարդ, հորս, որն այդ բոլոր ապրումները խեղդում էր գործերի մեջ, իսկ գիշերները լուռ լուսացնում ինձ սպասելու պատրվակով, և կրտսեր եղբորս, որի ուսերին էր մնացել մորս հուսադրելու ու գոտեպնդելու ամենադժվար գործը։ Բայց այդուամենայնիվ առանց բառ անգամ ասելու վերցրի թուղթը, դուրս եկա տնից ու գնացի աշխատանքի։ Իսկ եղբայրս մի քանի ժամ հետո զանգեց։